Պատրաստվել եք արդյոք քննությանը։ Հա, բավականին։ Լարվում եք։ Հա, մի քիչ։ Իսկ ինչ եք կարծում կհանձնեք։ Հանձնելը կհանձնեմ, հաստատ չեմ կտրվի, բայց դե բարձր միավորներ ենք ակնկալում։ 2 տարի պարապել եմ, վստահ եմ իմ ուժերի վրա։ Խմբային, շատ լավ արդյունք ինձ թվում է կցուցաբերեմ։ Պարապել եմ, այո, իհարկե պատրաստ եմ քննությանը, իմ մասնագիտությունը, մասնագիտության պատմաբան քաղաքագետ եմ որոշել դառնալ, պատրաստ եմ քննությանը լրիվ եւ մաղթում եմ նույնպես մնացածներին հաջողություն քննությանը, ամեն ինչ նորմալ է, այսինքն։ Քննության ժամանակ լարված եմ, բայց դա ինձ թվում է շատ նորմալ է։ Ես ընտրել եմ Հայաստանի անվան տնտեսագիտական համալսարանի սերվիս բաժինը եւ մտածում եմ, որ ամեն ինչ շատ լավ կլինի եւ ես կընդունվեմ։ Ինձ թվում է հիմա շատ պետք է դա մեզ, որովհետեւ հիմա շատ քչացել են մանկավարժները, ուզում եմ լրացնել այդ ցանկը։ Ուզում եմ ընդունվեմ ԵՊՀ-ի արևելագիտության բաժին, արաբագիտություն։ Ուզում եմ, որ երեխաները հասկանան, որ էս այդքան կարևոր օր չի, զուտ մեր ուժերն ենք փորձում ու վերջ։ Վազգեն առաջինի անվան համար 168 քննական կենտրոնում մեկնարկեց հայոց լեզվի եւ հայ գրականության քննությունը։ Մասնակիցների թիվը 120 էր, ներկայացել են 116-ը, 3 բացակա։ Պատճառները մենք չգիտենք, նրանք հետո կներկայանան գնահատման եւ թեստավորման կենտրոն։ 3 սրահում են կազմակերպված քննությունները եւ ԳԹԿ ներկայացուցիչները եւ կազմակերպիչները իրենց անելիքները գիտեն, իրենց հանձնարարությունները ստացել են, որևէ խնդիր չենք ունեցել։ Քննությունը ուղիղ ժամը 10-ին մեկնարկեց, կավարտվի ժամը 13-ին, 3 ժամ պետք է աշխատեն։